Աստծո ժողովուրդ, բարև բոլորիդ, բոլորիդ կողջունեմ Հիսուսից ջերմ սիրով ու կուզենայի իմանայիք, որ այս ընթացքը կրնա քիչ տեսանյութեր տեղադրեմ, որովհետև շատ-շատ այցելությունների կեշտամ, երեկ Երևան եմ գնացել, եկուս պետք է շտամ Հոկտեմբերյանի գյուղերից մեկը, դորից հետո Աշտիկի գյուղերից մեկը, ամսու 24-ին պետք է շտամ Կրասնադար։ Մի խոսքով շատ-շատ են ծառայություններս ու այցելություններս, դրա համար տեսանյութեր կրնա շատ քիչ տեղադրվի։ Կխնդրեմ բոլորիցդ, որ աղոթեք, օրհնեք իմ ճանապարհներս, ինչպես նաև փոխանցումներ կատարեք, որովհետև այս բոլոր այցելությունները ձեր փոխանցումների հիման վրա կ'եղնի։ Ժողովուրդ ջան, իրականում Աստված կզգամ, որտեղ կմտնեմ, շատ մեծ փոփոխություններ կբերե, շատ մեծ վկայություններ կա։ Երեկվա այցելությանը ժամանակ, ում տուն որ այցելել է իրա աղջիկը, որից որ իրա մաման միշտ կզգուշանար, թե ինքը անհավատ էր, այցելության ժամանակ այնքան սիրեցի, այնքան իմ սիրտս մտավ, ինքն ինձի հետ կապվավ հոգով։ Ես կզգամ, որ Աստվածը մի այցելեգը շատ շատերին, որ իրականում, երբ որ ես կեշտամ, կտեսնին, որ Աստված ինձի հետ է։ Գիտեք, ինչ հետաքրքիր բաներ կենի, այս վկայություններն եմ։ Էդ տան, էդ տունը երեկ որ գնացել էի, շունը կսե, ամեն մարդու մոտ պես խելոք չի մնա, քու մոտդ գուկա։ Երեկ էլի տեղ էի գնացել այցելության, կսե մեր կատուն, կսե, հիչ մարդու կողքը չի գա նստի, եկել է ու քու կողքդ նստել է, զարմանալու բան է, եկավ նստավ ու կսե մենակ չնստավ, քնավ։ Մե ուրիշի տուն էի գնացել այցելության, կսե երեխեքը կրնա մոտս չգան, երկու երեխեն եկան փոքր ու գիրկս քնան։ Երեխեք ուչ հաշված անընդհատ կվկայեն, թե Աստված ինչ հրաշքներ կգործե։ Բես որ Տերը կենդանի կգործե ինձի հետ ու բոլոր այն տեղեր, որտեղ որ կտանի Աստված մեծ գործեր կենե ու շատ շատերը կվկայեն, թե ինչքան փոփոխություններ եղավ իրանց կյանքում իմ այցելությունից հետո։ Աղոթեք, օրհնեք իմ ճանապարհս, փոխանցումներ երեք, որովհետև ինչ գիտենաք, գուցե մի օր մեծ ձեր տուն այցելեմ ու դուք զգաք Տիրոջ ներկայությունն ու մեծ փոփոխությունները։ Սկանի ինչ որ կուզենայի այսօր սեի ձեզի։ Հեռախոսահամարս գրեք՝ +374 98 95 00 71։ Հեռախոսահամարս տեսանյութի ներքևում ևս կտեղադրեմ, որպեսզի կապ պահեք ինձի հետ, փոխանցումներ երեք, երեխեք ջան, այցելությունները քանի որ շատ-շատ են, ես իրականում ֆինանսական առումով չեմ կնանա հասցնեմ։ Դուք օգնեք, որպեսզի դուք նստած եք, ինձի կտանի Աստված, դուք է փոխանցումներով կողքս կանգնեք, որ օգնենք շատ շատերին, կառուցվին ընտանիքներ, շատ բաժանված ընտանիքներ կառուցվին, շատ միայնակներ կամուսնանան, այնքան մարդիկ ինձ կսեն, աղջիկս ամուսնացած չէ, տղես ամուսնացած չէ, ու այնքան մարդիկ կսեն, որ արդեն ես ինքս ում որ ցույց կու տա, իրար հետ կծանոթացնեմ, որպեսզի Աստծո կամքով կառուցվին նաև, ինչի չէ, ընտանիքներ, որովհետև ինչքան շատ ամուր Տիրոջից կառուցված ընտանիքներ կունենանք, այդքան ամուր կեղնի եկեղեցիներ։ Սկանը, սիրելիներ, Աստված թող օրհնե բոլոր, բոլորիդ ու ում մեջ որ կդնե, նորից կկրկնեմ, փոխանցումներ երեք, որպեսզի ես հասցնեմ։ Սկանը, եղեք օրհնված Հիսուսի զորավոր անունով, միշտ ամեն ինչ երեք Տիրոջ կամքի պես։ Լավ մնացեք, կսիրեմ բոլոր, բոլորիդ շատ-շատ։ Եղեք օրհնված Հիսուսի զորավոր անունով։